մարդնիմ, ում կինքն ու հոգին տանջանք է։ Բանե աստված արարեց երկինք ու երկիր, ու երբ վեցերորդ օր է եղավ, աստված ասաց, արդ արարենք մարդ ըստ մեր պատկերի և ըստ մեր նմանության։ Եվ արարեց աստված մարդուն յուր պատկերով, ըստ աստծու պատկերի արարեց նորան։ Եվ Տեր աստված երկրի հողից ստեղծեց մարդուն։ Եվ նորա դեմքին փչեց շունչ կենդանի, և մարդը եղավ հոգի կենդանի։ Եվ առավ աստված իր արարած մարդուն և բնակեցրեց եդեմական այգում, որպեսի մարդը փապկացնե հողը և պահպանե այգին։ Եվ Տեր աստված մարդուն պատվիրեց աստված։ Սոյ է խնամով պայել գիրքն և կարթալ, զի գիրքն հոգի է և կյանք, թե գրյանքը չլինեին, աբա աշխարը սամեն իտիգիրություն անկաներ։ Կարթացեք իրսելի ժողորդյան, հոգուտ հոգու, քանզի ամեն մարդ չկարե ուսանիլ իգրեն։
եմ շաղկա մինի գոտիս թորմշեր, յար լեջենի դրնենի պշուր միսիդ մեզյովներ, յարլա, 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 յարլա. Հետագամը թավիս ու պրեմելով, լախակ թախելիս ամպրովելով, սնեղութամ գորնալով, նեպետա ուզլևելով, դիդոմ թավար մոծամելով գիյորգի, էվետրե, Քրիստես աղմերսա, շեց խալևած սուլթա չեն թատույն։ Ձար Thank you.
Thank you.
Sen bizden ayrılıp başka bir dünyaya çekildin. Biz ise barama gozası yarattık ki sen o dünyada kepenek kimi uçasın. Dula keçirme zuhir açar. İsk menk desaproğneriz patenavuretsink kez bojojov vor durs chakhres duku ayn nor ashkharum vorpes titer. Շեն կարդախ հետ եմ ասոպլիտան, դա չվեն ծխովրեպ թամ սիսքվեշ սակաոս դար չեն իլթա կան գիմսադետ արկի աբրեշումիսա, ռատա սայիքիոս էպ էլա տաղմոպրին։ Կրակ, հակածըտ, հակածըտ, դուն կրակ, հակածըտ, կրակ, դուն կրակ, հակածըտ, կրակ. Dun krak, hakatsa krak. Dun krak, hakatsa se. Hakatsa se. Hakatsa se. Vurme krak i imana.
Անոնատ ինչ է? Անոնատ ինչ է? Հարություն! Դեր ողորմյան, դեր ողորմյան, դեր ողորմյան, հիշյա դեր եւ ողորմյան, Քրիստոս, որդի Աստուծո, անոխագալ եւ բարեկութ, կտա քո առարչական սիրովդ, ի հոգի նորոգ հանգուցյալ հարություն ծարայիդ, որ փոխեցավ արքեզ, հիշյա հավուր մեծիքալստյան արքայության քո, առարժանի ողորմության, քավության եւ թողության մեղած, Arabic! Jamalari! Jamalari! Arabari! Arabari! Jamalari, huh? Hurry on! Jamalari! Jamalari! Jamalari, huh? Where is it? Jamalari, huh? Aryalas այս այժմ ոսկար խոսկերած իմոց եմ մարմինի մարմնոյիմ է, սա գոչեստի գին զիհարն է յուր մի առավ, վասն այս որիկ թոց է այրս հայր յուր եվս մայր յուր, և երդից է սետ գնոչ յուրո, և եղիցին երկոքյան իմ մարմին մի։ Ոչա։ Ոչա, ո Սանիկի դանուն ինչ է? Արութին։ Հարություն երեխայիս եգյալ, երեխայութենեի մգրդություն, մգրդի հանուն հոր և որդվո և հոգվին սրպո, կնյալ արյան Քրիստոսի, ընդունի զորդեկրություն հորոտ երկնավորի, և լինի ժարան կագիս Քրիստոսի, ու դաջար աստուծո կենթանվո հոգվին սրպո, որ համակույդ եսոր եվ որդվո անջարա, պարբխումնի միշտեն այսոր բխեցեր ջուրկեն տանի երուսաղիմ, հոգի աստուծով ողորմյա։ Հարութին։ Եղբարք, հոգվո, իմո և արյան, առաքյալ է հերկնից իմեզ մորմոք, մորմոք, մորմոք։ Եղբարք, հոգվո, իմո և արյան, մորմոք, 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 անսխոք, որ առաքյալ է մեզ հերկնից։ Այսօր գիշերի հայտնությանը սրբո սարքսի, հեչմիածինը վախճանեցավ հայրապետն մեր ղազարուս, կաթողիկոսն ամենայն հայոց, հայր, հարանց և առած իմոց եղբարց, եղբարց, հոգվո իմո և արյան, մորմոք, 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 որ առաքյալ է մեզ հերքից։
հանգություն միավորած, որ խորեցավ աստմին վայր հարգանեսի։ Մեր բեկ բարձասեն խորոնոցը մի կադրես դին բաղճան կադրածինոցա, բաստակ շրտան ծուրի անցած կես ձեզ նոսա։ Հարցես ի վրանոցաս կայցակունու սրոյ, որ ծանես ձեզ նոսայ դրապանաս մի կարասեն գյա։ Արդոլ ենս վանվո միաջույն սիվրեր գրիս, այր միավոր չարիքուր որսաս սենի գորոս։ Սանյաս յատնես տիրս դադաստանը սաղկադի և զիրավունս տնանգի։ Արդարգված ին զամանենքում է պնագեց նուղի կարաչեր է սացքով։ Դիր գարտացի արկես և լուրինց նայի ձայն աղոտիցի մոզի գարտալի մում արկես։ Ու է եղեցին աղոտքին որպես ունգարաչի կոդեր, համբարձում են ծերացի մոծ պադրակ էր է գոյի։ Դիր դեր պապան բերանույի մ Եղբարք, հոգվո, իմո և արյան, առակյալ է հերկնից իմեզ մորմով, մորմով, մորմով։ Եղբարք, հոգվո, իմո և արյան, մորմով, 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 անսխով, որ առակյալ է մեզ հերկնից։ Այսօր իգիշերի հայտնությանը սրպով սարցի, հեջ միածինըն, վախճանեցավ հայրաբետն մեր ղազարոս, կատորիկոսն ամենայն հայոց, հայր, հարանց, և առած իմոց, եղբարց, եղբարց, հոգվո իմո, և արյան, մորմո,
սուրբ եղիցյալուն քո, Եգեսը արկայություն քո, եղեցին կամ քո, որպես երկինս եւ երկրի, ուսած մեր անապազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբարդիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոնց պարտաբանած, եւ մի դան իրս մեզ իպործություն, այլ պրկյազ մեզ իչարեն, զիկոյ արկայություն եւ զորություն եւ փառք ավիդյան ծավիդենից ամեն, Միա դեր որ, Հույս կենաց ընդունող աղոթից, քավիչ մեղած և գադարիչ խնդրվածած Քրիստոս աստված մեր, ընգալս բաղադանս մերի ժամ երեգոյիս, բարեխոսությամ սուրպ աստվածած նիտ և աղաչանոք ամենայ սրպոցքոց, լուր մեզ դեր և բոր միա, ներիա, քավիա և թողս մեղս մեր, արժանավորյա Դում գրակ հակածդ սև, դում գրակ հակածդ սև, դում գրակ հակածդ սև. Amen.
ծնողից պահպող թափեց ծողիկ նաչիտ որ
ես ու մամուսինս գնացինք Թիֆլիս։ Թուրքի Մեյդան գնացինք դել Բաղնիկ, կար գնացինք Բաղնիկ, մամուսինս ու ես։ Գնացինք լավ լողացանք։ Ինչ ես ասում Այգինի, ինչ ես դարմասում լավ երկրին, իմ ասում ես, որ դու Բաղնիկը գնացել լողացել։ Արեսակ լունու ես ու այդ միշտերին, դա չորջ ես պասի։ Ես դուս եկանք, ասինք գնանք խորոված ու գետ։ Մեկ էլ լսեցինք, որ մի աշուղ է եկել։ Գնացինք թե հանք, աշուղ չէ, որ մի փինաչի բան։ Քանի որ ջանի, յար, քանի որ ջանի, յար, քի ուրբանի, յար, քի ուրբանի, աբա ի՞նչ անի, յար, քի ուրբանի, աբա ի՞նչ անի, Գնա, հեջ միս մտի, գնա, ու թող միշտ քո հաղթանակը, քո բարին ու քո լավը լսեն։ Դու ես աշխարի աղը, ու թող խոսքի քո աստվածը, հավիտյան քեզ հետ լինի։ Մտիր մեջ լիս, գնա, գնա։ Panjaya, tavarumem,
ուցին դարում են բիզարելի երեկ լավեր կանց որսով
Տերն մեր Հիսուս Քրիստոս ասեն, ամեն, ամեն ասեմ ձեզ, եթե ոչ ատը ծորենու անգյալ երգիր մերանիցի ինքն միայն կա, ապա թե մերանիցի բազում արդյուն սարն է, որ սիրեզ անձն յուր արձագեզնա, եվ որ ատյազ անձն յուր աշխարի սասմի, իգյան սավիդենական սպայեսեզնա, եթե ոգզիս պաշտեսցե, ազգնիմ եգեսցե, Եվ ուր ես նիման, եվ պաշտոն այն իմ եղիցի, եթե ոգ զիս պաշտես է, պատվես սեզնա այրնի։ Երկի Երկի աշխարհում